Ունենք պահանջ։ Համար ավտոբուսն աշխատելու է, մի հատ էլ ուրիշ ավտոբուս է գալու աշխատի։ Իսկ խի չէ որ։ Էդ ումից ենք պակաս, թող մի 10 հատ էլ գաս թե աշխատի, էլ ինչ է էլի։ Մալացա, թող մի հատ էլ է 10 կենտրոն։ 21-րդ Ուզում ա քաղաքը, ուզում ա քաղաքը բեռնաթափի, քաղաքը չեն բեռնաթափում այտենց։ Քաղաքի բեռնաթափելու լիքը ձևեր գոյություն ունի։ Այս հսկայական քասախում դա չի բավականացնում, ժողովուրդ ջան, սա աբսուրդ է։ Ուր մնաց փոքր անհարմար գազելները, այն էլ 300, 3 կիլոմետրի համար ես վճարեմ 200 դրամ։ Ինչի համար։ Դա ուղիղ կպնում է քասախցու գրպանին ու այն պայմանով, որ աշխատելու է մինչև ժամը 7-ը, իսկ երկրորդ հերթ աշխատող կամ ուսանող ի՞նչ է անելու։ Մի քիչ օբյեկտիվորեն կարելի է այդ հարցին մոտենալ, չի կարելի։ Քանի երեխեն չի լացում, մերը ծիս չի տա երբեք։ Է լավ, կյանքիդ մեռնեմ, այդքան հաստատ գիտեմ։ Ու ես գիտեմ, որ ես կայնեմ, հաստատ ինչ-որ բանի կհասնեմ։ Ու այսքան ժամանակ կայնել եմ ու հասել եմ։ Ու պարկ իմ շոշի մեջտեղ ու մնամ։ Երեխեք ջան, 45 տարեկան տղա եմ, միշտ էլ կայնել եմ, ինչ-որ մի բան եթե ուզեցել եմ հասնեմ, հաստատ հասել եմ։ Ժողովուրդ, Ես ձեզ խնդրել եմ, հարգելի ոստիկաններ, ես ձեզ խնդրել եմ, մի տարեք սադրանքի, փողոցը փակվելու։